Թեև անցած տարին չափազանց ծանր տարի էր մեր երկրի համար, ես ուզում եմ մաղթել բոլորիս, որպեսզի այս տարին լինի կայունության, կայունացման, խաղաղության եւ արդյունավետ տարի։ Այսօր օրակարգում ունենք երկու հարց. քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին, փաթեթը հաշվեկնիչ պալատի մասին օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, օրակարգը բաժանված է բոլորիդ, եթե հարցեր կան նախագծի հետ կապված, համեցեք պարոն Սողոմյան։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան, առաջարկում եմ օրակարգի երկրորդ հարցը, որը հեղինակներից մեկը ես եմ, հետաձգել մյուս նստաշրջան։ Շնորհակալություն։ Շատ բարի, ովքեր են կողմ օրակարգը հաստատելուն, հարգելի գործընկերներ։ Առաջին հարցը եւ փաստորեն միակը այսօրվա կլինի քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Ինչպես գիտեք, նախագիծը քննարկվում է արդեն ավելի քան 1 տարի։ Արդարադատության նախարարության, Կենտրոնական բանկի, հարկադիր կատարման ծառայության եւ դատարանների ներկայացուցիչների մասնակցությամբ ստեղծվել էր աշխատանքային խումբ նախագիծը լրամշակելու եւ մի շարք սկզբունքային հարցերի պատասխաններ գտնելու համար։ Ես սկզբից նախ հիշեցնեմ քաղաքացիական օրենսգրքում փոփոխությունների եւ լրացումների հիմնական բովանդակությունը եւ փորձեմ ներկայացնել այս ընթացքում այն բոլոր փոփոխությունները եւ լրացումները, որոնք կատարվել են։ Ի սկզբանե հիշում եք, որ հիմնական թիրախը օրենքի եղել է երաշխավորության ինստիտուտի փոփոխությունը, որի արդյունքում մենք հանգել ենք այն մոտեցմանը, որ երաշխավորության ինստիտուտի առանձնահատկությունները սահմանելիս դրանք պիտի ամրագրենք բանկերի եւ վարկային կազմակերպությունների հետ կնքված վարկային եւ փոխառության պայմանագրերից բխող իրավահարաբերությունների վրա, ինչը ենթադրում է, որ ինստիտուցիոնալ առումով մյուս ուղղություններով պիտի պահպանվեն հիմնական այն պայմանագրի ազատության սկզբունքները, որոնք ամրագրված էին սկզբանե։ Ինչու մեր հարցը։ Ներկայիս գործող քաղաքացիական օրենսգրքում ամրագրված է, որ պայմանագրով են կողմերը որոշում, թե երաշխավորությամբ ստանձնվում է համապարտ, թե սուբսիդիար պատասխանատվություն։ Հիմնական թիրախները եղել են այն, որ հաշվի առնելով, որ վարկային հարաբերությունների ներկայիս գործող իրողությունների պայմաններում լայնորեն կիրառվում է միայն համապարտ երաշխավորության պրակտիկան, հատկապես դա նաև վերաբերում է ֆիզիկական անձանց, ինչը հանգեցրել են այն իրավիճակին, որ բանկերը եւ վարկային կազմակերպությունները հիմնականում միաժամանակ պահանջ էին ներկայացնում ոչ միայն հիմնական պարտապանին, այլ նաև համապարտ պատասխանատվություն կրող երաշխավորներին, ինչը արդյունքում համատարած սկսվում էր պրոբլեմ, որ գույքը արգելանքի տակ էր դրվում, բռնագանձման տակ էր հայտնվում, թե երաշխավորների, թե հիմնական պարտապանի, ինչի արդյունքում շատ ծանր հետևանքներ էր ունենում, որտեղ գյուղերի թե անշարժ գույքը, հողը, անասունները, այլ շարժական գույքը բռնագանձման տակ էր հայտնվում, ինչը ազդում էր եւ նրանց վարկունակության հետագայում եւ նաեւ լրջագույն խնդիրների առաջ էր կանգնացնում մարդկանց, թե գյուղաբնակ, թե քաղաքի բնակիչներին։ Եվ դա դարձել էր շատ լուրջ խնդիր, եւ թիրախը դարձել էր այն, որ վարկային եւ փոխառության պայմանագրերի պարագայում, որոնք կնքվում են վարկերի եւ վարկային կազմակերպությունների եւ բանկերի հետ, որպիսի ֆիզիկական անձանց հետ կնքվող երաշխավորության պայմանագրերը, եթե նրանք անհատ ձեռնարկատես չէին հանդիսանում, այն կրի համապարտ պատասխանատվություն, եթե օրենքով նախատեսված փոխկապակցվածություն առկա չէր։ Իսկ փոխկապակցվածությունը սահմանված է հիմնականում նույն ընտանիքի անդամներին, պապ, թոռ, զավակներ, քույր, եղբայր, զավակներ եւ այլն, այսինքն մեծ ընտանիքի իմաստով։ Դա մեկ, երկրորդը դա համատեղ գործունեության իրականացումն էր կողմերի եւ այդ գումարը վերցվում էր համատեղ գործունեության համար։ Մյուս դեպքը, եթե տվյալ մարդիկ հանդիսանում են իրավաբանական անձի կամ անհատ ձեռնարկատերի իրական շահառու, եւ մյուսը դա երբ որ փոխկապակցվածություն բանկար նաեւ հիմնադիր կամ մասնակից է հանդիսանում իրավաբանական անձի, այս դեպքում եւս համապարտությունը թույլատրելի է։ Մյուս դեպքերում այդ ֆիզիկական անձանց երաշխավորությունը պետք է լինի սուբսիդիար։
Մյուս կարևոր ուղղությունը դա այն էր, որ ֆիզիկական անձ երաշխավորների պարագայում, եթե նրանք անհատ ձեռնարկատես չեն հանդիսանում, տեսանելի լինի երաշխավորության առավելագույն գումարը եւ երաշխավորության առավելագույն ժամկետը։ Դա արվում է նրա համար, որպեսզի ժամանակի ընթացքում ֆիզիկական անձ երաշխավորը փաստի առաջ չկանգնի, որ ապագայում նախապես տրված համաձայնությամբ, որ պարտավորությունները ավելանան, չպարզի, որ օրինակ 1 միլիոն դրամ վերցված երաշխավորությունը չի դարձրել 5 միլիոն դրամ կամ լրացուցիչ վարկեր վերցնելու միջոցով չի դարձրել 10 միլիոն կամ տույժուտուգանքների հաշվարկման արդյունքում եւ այլն, որոնք կանխատեսելի չէին եղել, հաշվարկելի չեն եղել տվյալ պահին ֆիզիկական անձի համար, երաշխավորության գումարը չափազանց չմեծանա եւ փաստի առաջ չկանգնացնի քաղաքացու։ Եվ այստեղ առավելագույն գումարի սահմանումը գոնե սպառողի շահերի պաշտպանվածության երաշխավորի համար տեսանելի է եւ նա հստակ կարող է գնահատել իր ռիսկը, իր ընտանեկան գույքային իրավիճակը եւ այլն, որը համարում ենք չափազանց կարեւոր սպառողների շահերի պաշտպանության, ֆիզիկական անձ երաշխավորների իրավական պաշտպանվածության առումով։ Մյուս ուղղությունը դա վերաբերում էր վարկային պայմանագրերի այն դրույթներին, որոնք վերաբերում են նախապես տրված համաձայնությանը ապագայում մեծացող պարտավորությունների մասով։ Այսինքն գիտեք, որ կա պրակտիկայում լայնորեն կիրառվող նաև այնպիսի պրակտիկա, որ պայմանագրում ֆիքսվում են դրույթ, որով երաշխավորը նախապես համաձայնություն է տալիս տվյալ հիմնական պարտապանի ապագայում ծագելիք պարտավորություններին։ Այստեղ հստակություն ենք արել, որ եթե հիմնական պարտավորության պայմանագրով մանրամասն հիմնական պայմանները նկարագրված չեն ապագայում առաջանացող պարտավորությունների, մասնավորապես դա կարող է լինել վարկային գիծ, դա կարող է փուլային վարկավորում լինել եւ այլն, կամ ապագայում ծագող պարտավորությունների մանրամասն ներկայացված պայմանները, ապա մյուս դեպքերում նախապես տրված համաձայնությունները պետք է լինեն առոչինչ եւ ցանկացած պարագայում, երբ որ հիմնական պարտապանի պարտավորությունները պետք է ավելացվեն, անհրաժեշտ է լինելու գրավոր համաձայնություն ստանալ նաեւ երաշխավորից, որպեսզի նրա համար տեսանելի եւ հասկանալի լինի, թե ինչպիսի լրացուցիչ պարտավորություն է ստանձնում։ Մյուս կարևոր ուղղությունը դա այն է, որ Արդարադատության նախարարության կողմից բարձրացված էր հարց, որ անպայմանորեն այս երաշխավորության սահմանափակումները, առանձնահատուկ կարգավորումները տարածվեն բացառապես վարկային եւ փոխառության պայմանագրերի վրա, որոնք որ բխում են բանկերի հետ եւ վարկային կազմակերպությունների հետ կնքված պայմանագրերից եւ այդ սկզբունքային դիրքորոշում ուներ նաեւ մեր գործընկեր պարոն Գրիգորյանը, որ այդ շատ երկար եւ մանրամասն աշխատել ենք, սահմանափակվել է այդ դրույթները, առանձնահատկությունները տարածվել են միայն վարկային հարաբերությունների վրա ըստեյության։ Մյուս ուղղությունը դա մեկ դատական հայցով պահանջներ ներկայացնելն է նաեւ երաշխավորների նկատմամբ, որպեսզի անհարկի չծանրաբեռնվի դատական համակարգը նույն պահանջներով դիմելու թե սկզբից հիմնական պարտապանին եւ հետո երաշխավորին։ Աշխատանքային խմբի կողմից մշակվել էին նախագծեր, քաղաքացիական դատավարության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ, ինչպես նաեւ հարկադիր կատարման ծառայության մասին օրենքում փոփոխություններ, լրացումներ, որոնք եւս կներկայացնեմ։ Հիմնական մոտեցումը քաղդատի մասով վերաբերում են նրան, որպեսզի մեկ դատական հայցի շրջանակներում պահանջ ներկայացվի նաև երաշխավորներին, որպեսզի չձգձգվի, չծանրաբեռնվի դատական համակարգը, process-ները կրկնակի չկատարվեն, չերկարաձգվի եւ չթանկացվի թե երաշխավորի համար եւ թե մյուս շահագրգիռ կողմերի համար։ Շատ երկարաժամկետ եւ մանրակրկիտ քննարկումներ են տեղի ունեցել բանկերի հետ, բանկերի իրավաբանների հետ, բանկերի ասոցիացիայի հետ, բավականին երկար քննարկել ենք նաև պարոն Գրիգորյանի հետ միասին, ներգրավելով նաև գործընկերներ, պրակտիկ իրավաբաններ, փաստաբաններ, դատավորների հետ ենք շատ երկար կոնսուլտացիա արել, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել եւ Վերաքննիչ դատարանի եւ նաև առաջին ատյանի այն դատավորներին, որոնք որ իրենց լուման են ներդրել, ժամանակ ջանք են ներդրել առաջարկություններ ներկայացնելու համար։ Եվ վերջապես հիմնական մյուս թեզը դա նաև հարկադիր կատարման ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներն են, որտեղ սահմանվել են գույքի սուբսիդիար երաշխավորների գույքի բռնագանձման առանձնահատկությունները, որտեղ սահմանվել է, որ սուբսիդիար երաշխավորի գույքի նկատմամբ բռնագանձում տարածվում է հիմնական պարտապանի գույքի նկատմամբ բռնագանձում տարածելուց հետո,
այս նախագծով սահմանված կարգով։ Այստեղ սահմանված են հստակ այն դեպքերը, թե երբ կարող են սուբսիդիար երաշխավորի գույքի նկատմամբ բռնագանձում տարածել։ Դրանք այնտեղ հստակ թվարկված են։ Դրանք վերաբերում են այն դեպքերին, եթե հիմնական պարտապանի գույքը բավարար չէ, կամ բացակայում է, կամ անհնարին է որոշել դրա գտնվելու վայրը, կամ հիմնական պարտապանի գտնվելու վայրն է անհնարին որոշել, կամ ակնհայտ է դառնում, որ տվյալ գույքի գրավադրված գույքի արժեքը բավարար չէ դա ապահովելու, այլ գույք չունի հիմնական պարտապանը եւ այլն, եւ բազմաթիվ նաեւ այլ դեպքեր, որոնք գործնական պրակտիկ կողմից հարկադիր կատարման ծառայության կողմից առաջադրվել են որպես հնարավոր դեպքեր եւ այսինքն սուբսիդիար երաշխավորի իրավունքների գույքային իրավունքների պաշտպանության հիմնական մեխանիզմները սահմանված են հարկադիր կատարման ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու այս նախագծով։ Հիմնականում սրանք են, հարգելի գործընկերներ, փոփոխությունները եղել են մանրակրկիտ քննարկված, չի եղել որևէ մի առաջարկություն, որը մանրամասն չի քննարկվել, կամ փորձել ենք հիմնավոր փաստարկներով ապացուցել, որ այս պահին գոնե առավելագույնս ընդունելի տարբերակը սա է, կամ առնվազն տվյալ առաջարկություն ներկայացնողը պարզապես հրաժարվել է իր առաջարկությունից։ Այս պահին ունենք կարծես թե հնարավորինս կոնսենսուսային տարբերակ, որի վերաբերյալ որևէ սկզբունքային այլ առարկություններ չունենք, ունենք նաև որոշակի դետալներ, որոնք դեռևս դատական համակարգում քննարկվում են եւ պարոն Գրիգորյանի հետ ունենք նաև պայմանավորվածություն, որ եթե հանկարծ սա անցումային դրույթներով նախատեսված է, որ ուժի մեջ պետք է մտնի 22 թվականի հունվարի 1-ից, եթե հանկարծ դատական համակարգին վերաբերող կամ ընթացակարգային, քաղդատավարության կամ որևիցե բանի հետ կապված զգանք որևիցե խնդիր, մենք կունենանք բավարար ժամանակ նաև շտկումներ կատարել, թեև կարծում եմ, որ այս պահին դրա հավանականությունը շատ քիչ է, որ դրա անհրաժեշտությունը կառաջանա, բայց այդուհանդերձ միշտ կարող ենք շարունակել դա անել։ Կարծում եմ, որ նախագիծը կարողացել ենք քննարկել բազմակողմանիորեն, ստացել ենք դրական կարծիք վերջնական տարբերակի վերաբերյալ ըստ էության Բանկերի ասոցիացիայի կողմից, որը ներկայացնում էր բանկերի կարծիքը, քննարկել ենք մանրակրկիտ նաև այս 2 օրվա ընթացքում արդարադատության նախարարության հետ եւ կատարվել են վերջին դիտարկումների հիման վրա որոշակի վերջնական փոփոխություններ անցումային դրույթներին վերաբերող այլ առարկություններ կամ առաջարկություններ սկզբունքային բնույթի այս պահի դրությամբ չունենք։ Քանի որ դուք եք այս օրենքի նախագծի հեղինակը ու մի քիչ դուք այդ ոլորտից եք, կուզենայի այդ նույն բանը ներկայացնենք մի քիչ ավելի ժողովրդին հասանելի լեզվով, որտեղ որ լսում ես ընդհանուր հասկանում ես ինչի մասին է, բայց չեմ կարծում, որ ձեզ լսելու ժողովուրդը ավելի են իրանց մասով, հա, որ երաշխավորա կանգնելու, ոնց որ ավելի հասկանալի ձևով ասենք, որտեղ որ լսեն, մարդիկ իմանան ինչի մասին է խոսքը, թե չէ տերմինոլոգիաները շատ են, ավելի շատ իրավաբանների ոնց որ հասանելի է այս ամեն ինչը, քան ժողովրդին։ Շնորհակալություն պարոն Աթաբեկյան, ես փորձեմ ավելի ոչ մասնագիտական լեզվով դա ասել։ Հիմնական նախագիծը հետևյալի մասին է։ Ինչպիսի իրավակարգավորում ունենք այսօր։ Երբ որ մարդը այսօր բանկը գնում է որևիցե քաղաքացու վարկ տրամադրելիս, օրինակ ասում է՝ «Բեր, խնդրեմ, երաշխավորություն հարևաններից»։ Մարդը գնում է իր հարևանների մոտ։ Տարբեր մոտեցումներ են, կամ ասում է՝ «Եղբայր, արի ստորագրի, որ դու համաձայն ես, որ ես վարկ վերցնեմ»։ Եղբայր, ուզում եմ տունը ենթադրենք վերանորոգեմ կամ վարկ վերցնեմ, խնդրում եմ արի ստորագրի, որ ես դա անեմ։ Եվ մարդիկ շատերը չպատկերացնելով դրա իրավական հետևանքները, որ այդ ստորագրության պահից ի վեր նա դառնում է համավարկառուի կարգավիճակի իրավական հետևանքներով, այսինքն եթե նա հիմնական պարտապանը կամ այն մարդը, որ վարկը վերցրել է, չկարողանա բարեխղճորեն կատարել, անմիջապես բռնակ պահանջը ներկայացվում է իր նկատմամբ եւ բռնագանձվում է նրա գույքը հավասարապես։ Ընդ որում, նա կարող է պահանջ ներկայացնել անմիջապես համապարտից, նա դասակարգվում է մեկ, երկրորդը դա գույքը բռնագանձվում է անմիջապես։ Այդ մարդը գնում բողոքում ասում է՝ «Եղբայր, այն մարդը կով ունի, նրա կովը չեք տանում, եկել եք իմ կովն եք տարել»։ Ինչի նրան է չեք անում, չէ՞ որ նա է վերցրի իր վարկի համար օգտագործում։ Հիմա դա համապարտությունն է, այսինքն դու հավասարապես պատասխանատու ես դրա համար, թեև դու որևիցե նյութական օգուտ կամ քո վիճակի բարելավում չես ունեցել։
Մենք ինչ ենք առաջարկում։ Մենք սրանով առաջարկում ենք, որ ֆիզիկական անձ երաշխավորների պարագայում այդ երաշխավորությունը պետք է լինի սուբսիդիար, լրացուցիչ, այսինքն պիտի սկզբից հիմնական պարտականի գույքը բռնագանձում կատարես։ Նոր դրանից հետո կարողանաս գույքը բռնագանձես արդեն երաշխավորից։ 22 թվականի հունվարի 1-ից հետո ֆիզիկական անձանց հետ երաշխավորության պայմանագիրը պետք է լինի սուբսիդիար, պարտադիր, լրացուցիչ։ Համապարտ կարա լինի, եթե այդ մարդիկ նույն ընտանիքի անդամներ են, հայր ու զավակ են, քույր ու եղբայր են, պապ ու թոռ են, այսինքն մի մեծ ընտանիքի անդամներ են, որտեղ փոխկապակցվածություն կա ընդհանուր գույքային, ընդհանուր մեկ ընտանիքի օջախի գաղափարի իմաստով։ Դա առաջինը։ Երկրորդը, այսօր հարգելի գործընկերներ, խնդրում եմ, մյուս մոտեցումը հետևյալն է։ Այսօր քաղաքացին, երբ որ կնքում է երաշխավորության պայմանագիրը, առավելագույն գումար սահմանված չի։ Գրված է, որ դու պատասխանատու ես նրա պարտավորությունների համար, այդ թվում շատ դեպքերում ապագայում ծագելիք պարտավորությունների համար։ Ու մարդը ասում է, ինչքան վարկ ես վերցրել, ասում է 1 միլիոն դրամ։ 2 տարի անցնում է, մեկ է տեսնում են 5 միլիոնի պահանջ եկավ, գույքը բռնագանձեցին, ասում է, եղբայր, ես ինչ 5 միլիոն է։ Բացում բա գիտես, նրա բացի 1 միլիոնից հետո եկել է մի հատ էլ վարկ վերցրել, հետո անբարեխիղճ եղել տոկոսներն ենք մեծացրել։ Եվ այլն, այսինքն մարդու համար կանխատեսելի չի։ Մենք հիմա ինչ ենք առաջարկում, ասում ենք հստակ ֆիզիկական անձ երաշխավորի համար պիտի առավելագույն գումարը երևա։ Կարող է գրվել, որ կարա լինի առավելագույնը 3 միլիոն դրամ, վերջ։ Քո համար կանխատեսելի է լինում, դու 3 միլիոնի վիճակի ես վճարես, թե չէ, այդքան գումար ունես, կամ դու պատրաստ ես այդքան քո երեխաների կամ ընտանեկան գույքից զոհաբերես այդ նպատակով։ Այսինքն որոշում ես կայացնում արդեն հստակ կանխատեսելի, դա սպառողի ու գիտեք, որ բազմաթիվ օրենքներում այդպիսի սպառողների իրավունքների պաշտպանության ուղղված դրույթներ սահմանել ենք։ Եվ մյուս կարևոր մասը դա իրականում այն է, որ առ-ոչինչ ճանաչվեն պայմանագրերի այն դրույթները, որտեղ նրանք նախապես համաձայնություն են տալիս ապագայում ծագելիք պարտավորությունների նկատմամբ։ Այսինքն ասում ենք ամեն անգամ, երբ որ դու պարտավորություն կավելացնես, արի գրավոր համաձայնություն ստացի, մարդը պատրաստ է երաշխավորի դա, թե ոչ։ Այսինքն այս հիմնական բոլոր սկզբունքային հարցերը ամբողջությամբ ուղղված են սպառողների շահերի պաշտպանությանը, ֆիզիկական անձ երաշխավորների իրավական պաշտպանվածության բարձրացմանը, որի անհրաժեշտությունը բխում է այսօրվա իրողությունից, ցավոք սրտի դերևս ֆինանսական եւ իրավական մեր գիտելիքների ցածր մակարդակից եւ տա Աստված վաղը մյուս օրը մենք այնքան ֆինանսական գրագիտությունը իրավագիտակցություն մեր քաղաքացիների բարձրացնենք, որ ընդհանրապես այս առանձնահատկությունների անհրաժեշտությունը չլինի։ Ուսումնասիրվել է իհարկե նաեւ բազմաթիվ նաեւ միջազգային փորձ, որ առաջավոր արևմտյան փորձը հիմնականում նաեւ հանգում է նրան, որ երաշխավորը իրավունք ունի չկատարելու պարտավորությունը, քանի դեռ բավարար միջոցներ չեն ձեռնարկվել այդ գույքային բավարարումը ստանալ ըստ էության հիմնական պարտապանից։ Այսինքն սրանք են այն հիմնական բաներով, ես փորձեցի ավելի ոչ մասնագիտական բանով զուտ հանրության համար ձեր հարցին պատասխան։ Մեկ էլ քանի որ նախագիծը շատ լավ է, հա, շատ ողջունելի է, ինչ նախնդիրը, որ 2022 թվականից ու ոչ ավելի շուտ, որտեղ ոնց որ ստացվում է ինչքան շուտ անենք, այնքան մարդկանց փրկենք այդ ծուղակը ընկնելուց, հա։ Ես այստեղ ուզում եմ երկու կարևոր հանգամանք նշել, որ այս օրենքը ըստ էության մենք չենք կարող հետին ուժ տալ եւ տարածել արդեն իսկ գործող կնքված պայմանագրերի վրա, սա տարածվելու է նոր կնքվող երաշխավորության պայմանագրերի վրա, այդուհանդերձ մի դրույթ է, որ տարածվելու է գործողների մասով, դա այն է, որ նախապես տրված համաձայնության այդ պահանջը կետը, նրանք առ-ոչինչ կլինեն 2022 թվականի հունվարի 1-ից։ Այսինքն սա գործող պայմանագրերի վրա տարածվում է այդ մասով եւ մյուս երկու դրույթ, որ տարածվելու է արդեն գործող պայմանագրերի մասով, դա այն է, որ առնվազն եթե հիմնական պարտապանը պարտավորությունը չի կատարում, երրորդյա ժամկետում դու պարտավոր ես տեղեկացնել երաշխավորին այդ մասին, որ ինքը տեղեկանա, որ հիմնական պարտապանը թերանում է։ Դա այն հիմնական դրույթն է, որ sense ten հենց օրենքի ուժով նրանք պարտավոր են լինելու տեղեկացնել երաշխավորին, անկախ նրանից պայմանագրով դա նախատեսված է թե ոչ։ Ձեզ բաժանված քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի վերջնական նախագիծ այն փոփոխություններով եւ առաջարկություններով, որոնք արտացոլված են այստեղ, առաջին ընթերցումից հետո իրականացված, որոնք ամբողջությամբ
եւ տեղի կյանքի տեսքով եւ վերջնական տարբերակով ներկայացված են եւ բազմակողմանիորեն քննարկված, այս տարբերակով, ինչպես նաեւ նոր օրենքները քաղաքացիական դատավարության օրենսգրքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին նախագիծը եւ հարկադիր կատարման ծառայության այդ օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նախագիծը մեկ ամբողջական փաթեթով, ովքեր են կողմ փաթեթը այս տեսքով դրական եզրակացություն արժանացնելու։ Շնորհակալություն, դեմ ձեռնպահ չկա, հարգելի գործընկերներ, այսօրվա նիստը ավարտված է։